մեր հողն ու ջուրը։ Այսպես է հայ մարդը հաճախ խոսում իր հայրենիքի ու իր տան մասին։ Այսպես է երբեմն հիշատակում իր նախնիներին ու պատմական անցյալը։ Իսկ ամենից հաճախ հողով ու ջրով է բնութագրում հայ գյուղացին իր առօրյան հոգսերն ու սպասումները։ Ես մինակ ես ոսկի հատ գյուղում 600 հեկտար հողերը ամայացել է Արարատյան դաշտի սրտի մեջտեղ հենց։ Պատկերացնում եք ինչա կատարվում։ Եվ զարմանել է, որ տեղեր կա, հողերը կան, ջուրը կողքին, այդ հողատարածքը չի մշակվում։ Քմելի ջուրն էլի վեդրով պանով տանում լսում, ոչինչ, ոչինչ պիտի ստանաս նրանից, եթե հողը չկշտացավ, բույսը չկշտացավ, նա վերք կտա, արդյունք կտա, չի տա։ Բոլոր երիտասարդները արդեն համարյա, թե սումկեքը կապած ուզում են հեռանին գյուղից։ Ապագայի նկատմամբ վստահությամբ ներշնչված բանիմաց ու բարեկեցիկ ֆերմեր և շահութաբեր գյուղատնտեսություն։ Արդյոք շատ բան է պետք այս նպատակին հասնելու համար մի երկրում, որտեղ տնտեսության այս ճյուղը մշտապես եղել է խոցելի։ Թերևս այո, վերականգնված ջրանցքներ ու ջրագծեր, հուսալի ոռոգման ջուր և համակարգի արդյունավետ կառավարում, արդիական գիտելիքներ ու ժամանակակից տեխնոլոգիաներ, մատչելի վարկեր, ներքին ու արտաքին շուկաներ։ 5 տարի առաջ այս հավակնոտ նպատակն էր իր առջև դրել Ամերիկայի Միացյալ Նահանգների հազարամյակի մարտահրավեր կորպորացիայի կողմից ֆինանսավորվող հազարամյակի մարտահրավեր հիմնադրամ Հայաստան ծրագիրը։ Այսօր, երբ ծրագիրը վերականգնել է ավելի քան 720 կիլոմետր ջրանցքներ, ջրագծեր ու դրենաժներ, արդիականացրել 17 պոմպակայաններ, հզորացրել 47 ջրի կառավարման ընկերություններ, հուսալի ոռոգման ջուրը հասանելի է մոտ 47,000 հեկտար հողից օգտվող 427,000 գյուղաբնակների համար։ Ընդամենը մի քանի տարի անց ևս 9,000 հեկտարով կավելանան ոռոգվող հողատարածքները, իսկ բարձրարժեք մրգի ու բանջարեղենի մշակությունը կավելանա ևս 6,600 հեկտարով։ Փորձենք գյուղացու աչքերով նայել հենց իրենց ուղված այս ահռելի ծրագրին, նրանց կարծիքով չափել արդյունքներն ու ձեռքբերումները։ Հանցը մեզ ենքան օգուտ տվեց, որ մեր գյուղի տերիտորիան լրիվ արդեն չորացել էր։ Հիմա Փարքասու ծառերը վերականգնում են կամաց-կամաց, մեր գյուղի բնությունը կարգավորվում է, նենց որ ժողովուրդը բոլորն էր գոհ են այս ոռոգման ճրից։ Ես 77 տարեկան մարդ եմ ու ինչ ասեմ, զգում եմ, որ կյանքը ինչ-որ ձևով նոր է սկսվում։ Այն ժամանակ, երբ հողերի 50-60%-ը չէր մշակում, ապրել ամսից, մայիսից սկսած, հողերի ոռոգովի տարածքները ավելացել է, մարդիկ ոչ միայն ես, այլ այս ջրագծի տակ կա շուրջ 400 հեկտար հողատարածք, արդեն մշակում է երևի 100 հեկտարից ավել։ Մենք ճիշտ է, ասենք լսել էինք, որ կաթիլային սիստեմ կա, բայց այդ գաղափարը չենք ունեցել։ Ջրելու սիստեմը, որ փոխվել է, պերքատվությունը բարձանում է։ Մենք ասենք այն վաղ, որ ստացել ենք ասենք 3 տոննա 500 քառակուսից, հիմա ստանում ենք 6-7 տոննա։ Մոտ 1,5 միլիոն եկամուտ մնաց։
Հիմա մտածում ենք, որ եթե այսպես է լինի Աշնանբերքը, Փարք Աստծո խնդիր չի լինի, մենք ոչ թե 5 տարում, այլ երևի 2 տարում ընդհանրապես վարկը կմարենք ու կվերջացնենք ջերմոցներով մեծ նվեր կմնա հազարամյակից։ Մեր գյուղում վերջի 3 տարում կառուցվել է 15 ջերմատուն։ Արժ տալով ինձ, որովհետև որպես օրինակելի ֆերմեր տեսնում էին, թե ինչ չափի, ինչ քանակի արտադրություն է տալի ջերմատանը, ինչ օգուտներ էր մնում, որից հետո իրանք էլ կառուցեցին 15 ջերմատուն ու զբաղվում են ջերմատնային գործունեությամբ։ Այցելելով ծրագրային ցուցադրական տեղամասեր, մոտ 220 ֆերմեր կրկնօրինակել են իրենց տեսած ոռոգման նոր մեթոդները, իսկ դասընթացների արդյունքում սովորածը կիրառել է ավելի քան 16,000 ֆերմեր։ 2011 թվականի հունիս-հուլիս ամիսներին ծրագրի կողմից աջակցվող մթերման կենտրոնների, ֆերմերային խմբերի և արտահանող սոլիդարմ ու սպայկ ակազմակերպությունների համագործակցության շնորհիվ մոտ 2000 տոննա ծիրան է արտահանվել Ռուսաստան։ Այս ձեռքբերումն ամբողջացնում է ծրագրի դրամաբանական շղթան, Հայաստանից արտաքին շուկա հանելով այնպիսի արտադրանք, որը հնարավոր է միայն արդյունավետ ոռոգման և առաջադեմ մշակության արդյունքում։ Լավատեսական այս դրվագով գուցե ավարտվեր այս փոքրիկ պատմությունը մեծ ծրագրի մասին, եթե այսօր լուծված լինեին Հայաստանի գյուղատնտեսության ու հայ գյուղացու բոլոր խնդիրները։ Իսկ քանի դեռ անելիքները շատ են, ծրագիրը շարունակվում է, քանի որ դրել է սկիզբը շատ բարենորոգումների ու փոփոխությունների, իսկ դրանց հետագա կենսունակությունը պետության ու մեր բոլորիս ձեռքերում է։ Ընդհանուր առմամբ կարող ենք ասել, որ այս ծրագիրը մենք համարում ենք որպես լավագույն ծրագրերից մեկը, որը իրականացրել է վերջի տարիների ընթացքում Հայաստանում, և կառավարության անունից պետք է մեր խորին շնորհակալությունը հայտնենք Ամերիկայի Միացյալ Նահանգներին այս օժանդակության համար։